Եվ այսպես, սիրելի բարեկամներ, հաջորդ համարը։ Հաջորդ համարը ցավալի ինչ-որ թեմայից եմ սկսել։ Ամեն օր իմ ընկերներից մեկը, ամեն օր սուտ է, էլի, տենց շաբաթը մեկ գոնե, մի հատ մոտիկ ընկեր, մանկության ընկեր, հարազատ ընկեր, ես մի հատ հարազատ ընկեր դուրս է գալիս երկրից, навсегда, որ ասում է, ապե, այստեղ ապրելու տեղ չի, ապե ես գնացի, չնայած բան, գնում են, դուրս են գալիս մեր երկրից, բայց ես կարծում եմ, որ այս տարբերակը, որ դուրս են գալի, այս երկրից դուրս են գալի, իմ կարծիքով հայերի մոտ մի հատ նոր շուստրի տենց движение է, էլի, որ գնում ենք աշխարհը գրավելու։ Սենց դուրս են գալի, բոլորս գրավում ենք աշխարհը, պատկերացրեք, սենց աշխարհը գրավելով, մոտ 2000, չէ, 2000 չէ, լավ, 3012 թվականին ինչ ձևի կլինի։ Եկեք պատկերացնենք ինչ-որ մի բան, եղանակի տեսությունը ոնց կլինի Հայաստանի Հանրապետության։ Եվ այսպես, Հայաստանի Հանրապետության եղանակի տեսությունը 3012 թվականին։ Այսօր և վաղը ցերեկը Հայաստանի Հանրապետությունում սպասվում են հետևյալ եղանակը։ Կոտայքի մարզում, այսինքն Հյուսիսային և Հարավային Ամերիկայում, ջերմաստիճանը կլինի 22 աստիճան, Տավուշի մարզում, մասնավորապես Ասիա մայրցամաքում 24 աստիճան։ Սյունիքի հովիտներում, կամ որ նույնն է Աֆրիկայի 54 պետություններում, ջերմաստիճանը 54 աստիճան է։ Սյունիքի նախալեռներում, Էվերեստում, Հիմալայներում, Ջոմոլունգմայում 18 աստիճան ջերմաստիճան։ Արմավիրի մարզում, այսինքն Ամստերդամում, հաստատում 25 աստիճան добрый։ Թեթև մզեցնում է։ Գեղարքունիքի մարզում, կամ ինչպես հայտնի է Ռուսաստանում, Ուկրաինայում, ջերմաստիճանը կլինի 30-ից 32 աստիճան։ Ատլանտյան օվկիանոսի ջրի ջերմաստիճանը կհասնի մինչև 20-ի, իսկ այժմ եղանակը այլ երկրներում։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ։